Խորեի մտեմ ճիկյորները։ Բարև։ Ինչպես եք մասիսա կարոտ։ Բարպետաց բարպետ։ Ոյ կացի։ Արաքսապեն։ Բարպետություն։ Դեկորատիվ բույսներ։ Այ անհասկացող քծի պանտեր։ Իմարեպ ես հեսա ավելի շուտ իմ բերանը կբացեմ, քան թե դրա կանալիզացիա։ Մխիտանյա խոսացել է պիտի մտնի Եվրոպա։ Ուսում կարող ես երկելու թարգիր դառնալ փողոցային հումորիստներ։ Վայ մալյա։ Մեկ ես սիրում չստացվեց։ Oh my god! Ֆուլ Երևան, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։